Ես միշտ Երևան եմ եկել վտանգների ժամանակ։ Խաղաղության օրով պաշտոններ չեմ փնտրել, քանզի չեմ սիրել։ Կռիվներում եղել եմ մարդ, ավելի քան մարդ, անգամ թուրք ու թաթարների դեմ, ՎԿ զորականներից ուղված իմ հրամանագրերն ու կանչերը։ Սովետական իշխանության կողմից ինձ վերագրվածները հասարակ հերյուրանքներ են, ամեն գնով հակառակորդը վարկաբեկելու ձգտող պրոպագանդի համար։ Ես երբեք չեմ օգտվել արտաքին ուժերից, անգամ հարազատ պետության միջոցներից։ Առաջնորդվել եմ ամիկոնյանների ուխտով, եղել եմ խոր հավատքի և էթիկայի մարդ, և այդ իսկ պատճառով հաճախ դառնության բաժակներ դատարկել։ Հավատքի և պաշտանմունքի տաճարում միշտ էլ առաջին տեղերը հատկացված են եղել Աստծո և հայրենիքիս։ Հայաստանն է եղել երկրավոր սրբազնագույնն ինձ համար։ Շնչել, ապրել եմ նրանով, միշտ պատրաստ տարապելու, զոհաբերելու և մեռնելու նրա համար։ Դա է եղել իմ սրբազան ցավը, կարոտը, ուրախությունը, իմ գոյության իմաստը, իմ անմահությունը, իմ գերագույն իրավունքն ու պարտականությունը։ Միաժամանակ երկրի ժողովուրդը ջերմորեն կապվել ու կուրորեն հետևել է ինձ։ Ռոճիկ չեմ ստացել ողջ կյանքում, հրաժարվել եմ անգամ օտար պետության սահմանած թոշակից, ունեցել եմ հարուստ լինելու և ճոխ ապրելու ամեն կարելիություն, սակայն ապրել եմ իբրև ժողովրդի մարդ, համեստորեն, աղքատ կոչվելու աստիճան։ Նյութապաշտությունը հեղափոխականի, զորականի, հայրենասերի համար համարել եմ մեկը մեր աշխարի ամենամեծ պղծություններին։ Հայաստանից հեռանալիս հետս առել եմ Արաքսի հայկական ապրում զինվորներիս կողմից զարնված վագրի մորթին, իմ միակ վարձատրությունը, Ջալալ Փաշայի դաշույնը, իմ միակ պատերազմական ավարը, պարտություն չտեսած Սունյաց դրոշակը, թող դա դրվի կրծքիս վրա, գերեզմանիս մեջ, և մի հին հայկազյան բարարան, իմ միակ մխիթարիչը տարագրանքի մեջ։ Հայը Հայաստանից դուրս ենթակա է վատասերումի։ Այդ չարիքի դեմ պայքարել հնարավոր է միայն ցեղային արժեքների, առաքինությունների և սրբությունների խոր ճանաչումով ու վերապրումով։ Մի բան, որ հիմնավորեցի և անվանեցի ցեղակրոնություն։ Դրա նպատակն էր անհայրենիք հայությանը հոգևոր ու քաղաքական անտուն անտիրությունից փրկելով դարձնել հայրենատեր։ Դա հայրենատիրական շարժում է, որի մեջ վերանորոգվելով միայն պիտի միանան հայության բոլոր հատվածները։ Ներում եմ բոլորին, ներում կրկնակ պատճառներով։ Առաջին, իմ ազգային դավանանքը թույլ չի տալիս թշնամանք տածել դեպի որևէ հայ մարդ։ Երկրորդ, խորապես հասկանում եմ այդ դժբախտներին, որոնք դեռ չեն հաղթահարած ծրուկն իրենց մեջ, որով և մնացել են տկար և չար։ Այսօր, իբրև հայրենակարոտ տարագիր, մի հատիկ ցանկություն ունեմ. մեռնել հայրենակարոտ լեռների վրա։